Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Շանթի եթերում առանց սահմանափակումների X-Factor 3-ի օրագիրն է։ Այս եթերաշրջանը ևս բացահայտեց նորանուններ, նրանցից մեկը Միկադո խումբն է։ Խմբի անցած ուղին այս օրագրում։ Շնորհակալ եմ օրերի համար, որ մենք իրարետ ունեցել ենք, ես ձեզ մաղթում եմ հաջողություն և իրոք միջազգային ճանաչում։ Մենք արդեն իսկ կռահում էինք, որ բավականին լրված process է լինելու, ինչի համար ամեն շաբաթ ինչ-որ նոր գործ, ամեն անգամ աշխատանքներ յուրովի տեսքով ներկայանալ, հետաքրքիր լինել հանդիսատեսի համար, պարզապես X-Factor-ը իսկապես հարթակել, որ թույլ էր տալիս երևալ, որ թույլ էր տալիս ցույց տալ այն, ինչ որ մենք իսկապես անում էինք։ X-Factor-ը մեզ համար որպես այդպիսին բացահայտում, հենց դա էր, շփումը հենց հանդիսատեսի հետ, հեռուստադիտողի հետ, ու երևի թե դա մեր ամենամեծ ձեռքբերումն էր X-Factor-ում։ Մենք եկել էինք ինչ-որ մի նպատակով, բայց ձեռք բերեցինք ավելին։ Մենք ձեռք բերեցինք ընկերներ, ձեռք բերեցինք փորձ, լավ աշխատանքային process-ի տակ ընկանք, ինչը լավ արդյունք էր մեր կարծիքով։ Այդպես առաջ անգամ, որ եկանք, ինչ-որ չափով անհանգիստ էինք, որովհետև անսպասելի էր ու առաջ անգամ էր մեր խմբի համար այս փորձությունը։ Հենց մեր հեղինակային գործը ներկայացրեցինք առաջի անգամ։ Շատ լավ էր, շատ, իսկապես։ Ապրեք, որ եկաք, ես ձեզ ասում եմ այո։ Ես ձեզ մի անգամից ասում եմ այո։ Ես ասում եմ ձեզ այո։ Հրաշալի էր ամեն ինչ, թեկուզ եվ բաներ կար, որ ես ինքս համաձայն չէ ես ամբողջ ընթացքում, եթե առիթ լինի կասեմ, շնորհակալություն, որ եք տվեք, ապրեք։ Իրական էմոցիաներով գնացինք եւ փորձում ենք արդեն աշխատել եւ պատրաստվել մյուս փուլերին։ Դեհեստը որ կարևոր չի, մենք աշխատենք, երևի աշխատանքային process-ն է կարևոր, ոնց կստացվի աշխատանքները։ Կստացվեր։ Կստացվեր։ Այո, գիտեմ։ Դե չգիտեմ, իրենք ոնց որ դեն համտացել են այդ երաշտական մրցույթների մեջ, ես նոր եմ էլի։ Անսպասելի էր։ Ես հիշում եմ, որ բոլորը շատ էսպես հաճելիորեն նախ զարմացան, որ առհասարակ մենք հայտնվեցինք էստեղ։ Միկադո խումբը իհարկե իմ քարյակում։ Իհարկե շատ ուրախացանք, որ հենց Գարիկի հետ ստացվեց աշխատանքը, որովհետև թե ճաշակային առումով համընկնումները եղան, ամեն կերպ ջերմ էին հարաբերությունները ու հիմա էլ անգամ պրոյեկտից դուրս ամեն ինչ շատ լավ ու գեղեցիկ է ստացվում, դրա համար շատ տպավորիչ էր ամեն ինչ։ Մենք կարանք գիտարի իրան խոսքի տանակ, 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 սնս բան կարանք ամենք։ Եթե մենք մեր համերգներին պատրաստվում ենք կոպիտ ասած որքան որ մենք ինքներս ենք ցանկանում կամ որքան որ ճիշտ հարմար ու ճիշտ ենք գտնում, ապա այստեղ ամեն բան ճիշտ ժամանակին էր պետք հասցնել, որպեսզի դուրս չգալ ռիթմից, դուրս չգալ այդ պայքար հասկացությունից, եթե կարելի է այդպես ասել։ Դա կարծում եմ լավ էր, լավ էր ինչի համար, որովհետև մենք արդեն շատ ավելի հստակ գիտեինք մեր անելիքները, շատ ավելի հստակ ուղղություն ունեինք ու շարժվում էինք այդ ուղությամբ։
Անկեղծ ասած, ինձ մոտ անձամբ եղել են հիասթափության պահեր, բայց այդ պահերը միանգամից մոռացվել են, որովհետև երբ որ ես հիշել եմ ինչ է տալիս մեզ պրոյեկտը, միանգամից ոնց որ մոռացվում է, որովհետև իրոք արժե մի քիչ հիասթափվել, բայց ունենալ այդ պաշարը։ Մի անգամ մեզ հարցրեցին, թե մեր առավելությունը ինչումն է, ես վստահ ասեցի նրանում, որ մենք մի ամբողջական ենք կարողանում լինել, այսինքն եթե ստացվում է այնպես, որ իրավիճակը որոշակիորեն լարված է լինում, կամ ինչ-որ մեկը ոչ հարմար է իրան զգում այդ պահին, մենք կարողանում ենք միմյանց լրացնել ու շտկել իրավիճակը։ Դա իսկապես շատ լավ է, երբ դու գիտես, որ կարողանում ես հենվել, երբ դու գիտես, որ ունես հենարան, որը ամուր է, իսկապես կարևոր է աշխատանքային պրոցեսում վստահ լինել, որ ունես օգնող ընկերներ, ովքեր որ կաջակցեն ամեն հարցում։ Կան իհարկե կան այնպիսի բաներ, որ ստիպված ենք անում, բայց հենց այդ ստիպված անելու սահմաններում կարողանում ենք մեզ ազատ զգալ ու անել են, ինչ որ մեզ է դուր գալիս ու հենց խմբին է բնորոշում։ Ռազմիկը արդեն շեշտեց, որ պրոյեկտի մեր ձեռքբերումներից մեկը ընկերներն էին ու մտերմությունը, շատ շատ լավ հարաբերություններ ստեղծվեցին մասնակիցների հետ պրոյեկտի շրջանակներում եւ շատ ավելի շատ շրջանակներից դուրս, որովհետեւ շատ հաճախ լինում են հանդիպումներ, ինչ որ որոշակի հավաքույտներ, ամեն բան իսկապես շատ լավ ստացվեց ու միայն շնորհակալ ենք դրա համար։ Դա որոշակիորեն պրոյեկտի շրջանակներում դուրս էր հանում մրցակցություն ասվածը, որովհետև երբ դու ինքդ հուզվում ես քո ընկերոջ համար, որ իր մոտ էլ ամեն բան ստացվի, դուրս է գալիս այն միտքը, որ իմ մոտ ավելի լավ լինի, իր մոտ շատ ավելի վատ, որ մենք լինենք առաջինը։ Ուղղակի հաճույք էինք ստանում նրանից, ինչ անում ենք, հաճույք էինք ստանում երաժշտությունից, այդ մթնոլորտից, որ ստեղծում էինք մենք, ինչու՞ չէ։ Դրա համար չկային ինչ որ սուղ ու քարակուսի միտումներ։ Դե քանի որ նախագծից դուրս ենք մնացել ու իմ բացակայությունները դպրոցում շատ էին արդեն ու այտենց կոնկրետ իմ հանդեպ շատ խիստ էին վերաբերվում ես վերջերս, շատ էին պահում դպրոցում ինձ։ Այսօր գրավորներ կար, որոնք ես չէի գրել, լրացնում էի, դրա համար մի փոքր ուշացա։ Լավ է, ուշացա, ոչ մի փոքր։ Ամենալարված պահը այն ժամանակ էր, երբ բարձրանում էինք բեմ և սպասում էինք քվեարկության արդյունքներին ու վերջին 3 անգամը, որ մենք մնում էինք երրորդը, այն ամենաահավոր պահերն էր, որ Ռոբի կողքն էի կանգնած ու Ռոբը ինձ սիրտս խփում է, երեխե, եկեք մի բան արեք։ Ամենաշատը Ռոբն էր ծանր տանում, ու այդ պահը դրա համար վերջին անգամ իր կողքը չկանգնեցի։ Միշտ այդպես անհանգիստ չեմ, բան ուղղակի ես վերջի 3 գալը համերգների քվեարկության ամփոփումների ժամանակ միշտ ամենավերջին էին ասում։ Համում եմ իչ է վերջ, հետո նար ասում եմ, որ դու կանցել եք, չէ համար կենց անանգիստն ենք միշտ լինում։ Ու վերջում չասեցին ու վրանցել ենք։ Իրականում մեր մեջից ամենածանրը տարավ Ռոբը, որ մենք լքեցինք նախագիծը։ Բայց վերջի ելույթի ժամանակ ես հանդիսատեսի կարգավիճակում էի, այդ ամենավատ բանն է երևի, ավել լավա ես է կանգնի իրանց հետ ընդեղ անանգստանայք, հանստեղ նստած, դենց համ անհանգստանում ես, որ լավ ելույթ ունենամ, մինչև էլ անհանգստանում ես, թե կանցնեմ, թե չեն անցնի, մի խոսքով ահավոր էր։ Այս ես ասեցի, եթե անցնեմ, մյուս անգամ էլ կյանքում չեմ նստել որպես հանդիսատես, ավելի լավ տանը մնամ, հետո իմանամ, կանցնե գամ նստեմ։ Անկեղծ եմ ուզում լինել ընդհանրապես, ուղղակի երևի այդ մինչ այդ լարված իրավիճակը, սպասողականը, որ կասեն չեն ասի ու հետո չասեցին, տարապ ու հանգեցրեց նրան, որ էներգետիկ դաշտը շատ ավելի լավը ստացվեց, շատ ավելի գերհագեցած եղավ, քան երևի թե փորձերի ժամանակ էր լինում։
անում ենք այն, ինչ սիրում ենք շատ, ինչ դուր է գալիս, ինչ զգում ենք ու կարծում եմ, որ ստացվեց իսկապես, փոխանցել է ամեն ինչը նաև, թե դահլիճ, թե հետո էկրանից այն կողմ շատ ուրախացանք արձագանքներից, հետո հենց ժյուրիի այն, որ այդքան շատ տեսանք ժպտալուց գլումովին արդեն ուրախալի էր, դրանք մեր ձեռքբերումներն են, փոքրիկ, չնչին, մանրուքային, բայց ամենակարևոր։ Գարիկի հետ աշխատանքը մեզ մեր համար փորձ էր, նոր ոճում, մի փոքր իր ոճում, մեր համար անծանոթ ու հետաքրքիր, այդ այն լավ փորձություններն են, որը կարող ենք մենք մեր սեփական գործերում ինչ-որ չափով ներառել։ Ընթացքը շատ հետաքրքրական էր ու ուզում եմ անպայման շեշտել մի բան, այդ ամենից կարծում եմ մենք մի կարևոր բան վերցրեցինք, ամեն անգամ երբ մենք վերցնում էինք գործը ու գլխի վայր փոխում, ուղղակի դարձնում իսկապես մերը, եթե առաջ որոշակի քավերներ էինք անում ու պարզապես ձեռագիր որոշակի ցույց տալիս, ապա հիմա ավելի շատ եմ ուտել ցանկությունը, որ Էքսպերիմենտները շատ ավելի շատ անենք, որովհետև այդպես շատ ավելի հետաքրքիր է, ավելի գունեղ է դառնում գործը ու դառնում է նորովի։ Հայ աչքեր, աչքեր ծածկող, դու միշտ ունաս, դու միշտ անչնաս, շնորհակալ ենք X-Factor-ի ամբողջ ընթացքին, որ որոշակի ճանապարհ կարողացավ մեզ տալ, որպեսզի մենք հիմա, եթե ոչ այստեղ, ապա շատ ավելի այլ բեմերում ու հարթակներում կարողանանք ցույց տալ ու ներկայանալ։ Նախագծում արդեն բավականին սակավաթիվ են, ընդամենը 5 մասնակից, բնականաբար մենք ունենք մարդիկ, որոնց համար ավելի շատ ենք ցավում ու մտահոգվում, բոլորի կողքին ենք իսկապես, փորձում ենք աջակցել, եթե կարողանանք ինչ-որ հարցով, բայց անուններ տալ չենք ուզում, թե ու մենք տեսնում որպես հաղթող։ Չէ, իրականում 5-ի անունը արժի տալ, որովհետև բոլորն էլ լավ մասնակիցներ են, արժանի են, մեր ընկերներն են։ Բայց չենք տա։ Չէ, մեզ չենք։ 5-ի անունը չենք տա։ Տխուր ենք, որ դուրս ենք մնացել, ինչ ճիշտ է, ճիշտ է, որովհետև իսկապես հետաքրքիր էր, արդեն մտել ենք այս ամենի մեջ, արդեն շատ բաներ ենք պատկերացնում, որ կուզենք իրականացնել, բայց մտահոգություններ ունենք հետագայի հետ կապված, կանենք, բայց իհարկե չենք հուսահատվում և աշխատելու ենք բնականաբար։ Չենք հուսահատվում, ինչի համար, որովհետև մենք ունենք դեռ շատ անելիքներ ու անելիքներ հենց այն մարդկանց համար, ովքեր ամբողջ ընթացքում են եղել մեր կողքին, քվյարկել են, աջակցել, գրել մեզ, իսկապես խումբը կարողացավ ցույց տալ իրեն այնպես, որպեսզի մարդիկ սիրեն ու արդեն կանգնեն մեր կողքին, դրա համար պետք է հենց այդ մարդկանց համար անենք ու ինչու ոչ նաև նրանց համար, ովքեր որ չքվյարկեցին մեզ, ցույց տալ, որ միայն այդ սահմաններում չի, որ կարող ենք ցույց տալ մեզ ու արտահայտվել։ Ունենք ասելիքներ, շատ ասելիքներ ունենք, ինչը պետք է անպայման տեղ հասցնել։ Գիտեմ, որքանով է ճիշտ, բայց նախագծից հետո մենք մեր տեսակով նշել ենք որոշակի օրեն մեր դուրս գալը, որովհետև մեզ համար ձեռքբերում էր արդեն լինելը, հաղթանակած, թե մեր տեսակով հաղթանակած, մենք ուրախ էինք, սփոփվեց երևի այդ ընթացքում ռոբը, բայց այնտեղ էլ, երբ արդեն համերգից հետո հավաքվեցինք, զրուցում էինք, քննարկում, կատակում, այդ ամենը ուղղակի մի պահ անջատեց, լարվածությունը կողք դրեց ու պարզապես վայելեցինք, հիմա
աշխատում ենք մեր սեփական երկերի վրա, երկար հուսամ չենք սպասեցնի մարդկան։